Մեր ման ենթարկվեցին մեր ընկերները, մեր խաղաղակցյան էլ չեն թողնում անենք, ոստիկանները ամբողջությամբ ծառայում են Նիկոլ Փաշինյանին, նրա հրամաններն են կատարում։ Գողացան տարան ոստիկանները, երրակի անգամ շատ է։ Միացեք ոստիկաններ, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Սամաններում տղաներին փոխարինող չկա մեկ ամիսա, գնացեք սաման, թույլ չի տալիս Փաշին, Փաշոգլին թույլ չի տալի, ասում է մի գնացեք, որ ըստեղ իր հետույքը պաշտպանեք։ Ես այն է բուլու, ու է, առատ տղեց, միստան,
ձենես կտեր վապիսակ հետ եկե։ Այր այսյան եկե։ Ես այս այս է բոլոր տեկը կսկայ։ Սաղետ նստե։ Ես վստահ եմ, էր է բոլում, ու ես մոտիկ մազելում, կան թասիպով տպեք ու կանայք ու աղջիտներ, որենք որ շրան շատերիս թասիպով են, եք եք նստենք սպասենք իրան, նստանք։ Դղեք, չշապսենք։ Ապեր ճանապարը դուք եք պագեմ, մենք նստացենք մերը։ Դղեք, հորապարիս դուք եք ե� Բացեք ճանապարը, ոստիկանները։ Ճանապարի հարվածում բացի ոստիկաններից ոչ ոչ չկա։ Հիմա իրանք ամենի ճանելու ես ատենում։ Որդ ես դուրկ է հասարությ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  Արարատի վարչության պետը, ուրա, Մենք հանգստանում ենք։ Երևանում միացեք մեզ, հարգելի հայրենակիցներ։ Միացեք մեզ, որպեսզի չկարողանան մեզ ճնշեն։ Ամիան ջան, գնենք քայլենք։ Գնում ենք, գնում։ Գրիգորյան, քայլենք։ Բարեք, սուրս եք։ Բարեք, նստեք։ Բարոր մենք մի քիչ նստենք հանգստանանք։ Բայց ինձ նստում ենք մեր դստեր։ Ձու ավարտել ենք մեր մերանց։ Իրավունք ունենք ավարտել, բարոր Ռոստոմյան։ Դե դուք էլ գնացեք։ Դգեք, հետ եկեք, խնդրում եմ, մեկ եք նստեք։ Բարոն այդ սանե, մենք, բավարտել եք մեր անձը։ Սորակալություն մեր ոստիկաններին։ Սորակալություն։ Մենք ավարտել ենք մեր անձյանը։
Խնդրում ենք գնացեք տներով։ Ուսեք էլի այ մո։ Կարնվեք ոչ մի բանին, հետ եկե ձեր տեղը հանգիստ այնեք, մենք ավարտել ենք մեր ակցիան։ Տղեք, ես կո մեկ եք։ Մարատի դարել ենք։ Ոչ ինչ։ Նուբար հետարի, նուբար, նուբար, Նորից հայտնեմ, հարգելի հայրենակիցներ, որ մեր սահմանապահները արդեն մեկ ամիս է գտնվում են սահմաններում և իրենց փոխարինող չկա, իսկ ստեղ ոստիկանական կազմ պատրաստ սպասում ենք, մինչև մենք հենց ակցիաներ ենք անում, գան ստեղ երակի, քառակի, որպեսի խաթար են մեր ակցիաները։ Առանց Նիկոլ Հայաստան, միևնույնն է, Նիկոլ հեռանալու ես։ Այս բանը դա։ Այո։ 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 Այո
4 անգամ ավել են, այո, 4-5 անգամ ավել են, մի 200 հոգ կասնի իրանց քանակը, հա? Որ խոսում ես, ասում են մենք սաղը սկրվել, հա, Thank you.